Մեթյու Հենրի, ամենօրյա ընթերցանություն, օր հունվարի 25։ Այսպես էլ հոգին օգնում է մեր տկարություններին։ Հռովմայացիս 8-րդ գլուխ 26-րդ խոսք։ Քանի դեռ մենք այս աշխարհում ենք, հույսով ու սպասումով այն բանի, ինչ դեռ չենք տեսնում, պարտավոր ենք աղոթել։ Հույսը ենթադրում է ցանկություն, իսկ այդ ցանկությունը, երբ մատուցվում է Աստծուն, դառնում է աղոթք, եւ մենք հառաչում ենք։ Աղոթքի մեջ մենք գիտակցում ենք մեր տկարությունը, որովհետև թե ինչ բանի համար պիտի աղոթք անենք, ինչպես արժան է, չգիտենք։ Ինչ վերաբերում է մեր խնդրանքներին, մենք չգիտենք, թե ինչ խնդրենք։ Մենք մեր վիճակի մասին իրավասու դատավորներ չենք, որովհետև ով գիտե, թե ինչն է լավ մարդիս համար կյանքի մեջ, նա իր կյանքի սակավաթիվ օրերումը ունայն է լինում։ Ժողովող 6-րդ գլուխ 12-րդ խոսք։ Մենք կարճատես ենք և խիստ հակված ի օգուտ մարմնի, և հաճախ փորձում ենք նպատակակետը հեռացնել ճանապարհից։ Դուք չգիտեք, թե ինչ եք խնդրում։ Մատթեոս 20-րդ գլուխ 22-րդ խոսք։ Մենք նման ենք անմիտ երեխաների, պատրաստ ենք լաց լինել պտուղ պահանջելով, երբ այն դեռ չի հասունացել և անգամ իրենց համար պիտանի չէ։ Ինչ վերաբերում է աղոթելու ձևին, մենք չգիտենք, թե ինչպես աղոթել, ինչպես արժան է։ Բավարար չէ, որ մենք լավ կերպով աղոթենք, այլ պետք է պատվական կերպով մոտենանք աղոթքին, փափագելով աղոթել, ինչպես արժան է։ Եվ հենց այստեղ է, որ մենք հաճախ մոլորվում ենք։ Շնորհները թույլ են, զգացմունքները սառը, մտքերը թափառող, և միշտ չէ, որ հեշտ է գտնել սիրտ աղոթելու համար։ Առաքյալը սա ասում է առաջին դեմքով, մենք չգիտենք։ Նա իրեն էլ է մյուսների շարքում դնում՝ անմիտություն, թուլություն և անուշադրություն աղոթքի մեջ։ Ահա թե ինչից են բողոքում բոլոր սրբերը։ Եթե Պողոսի նման մեծ սուրբը չգիտեր, թե ինչի համար աղոթել, ապա ինչ իրավունք ունենք մենք կատարելու այս պարտականությունը հենվելով մեր սեփական ուժերի վրա։ Իսկ այս պարտականության մեջ Հոգին է, որ առաջնորդում է մեզ և օգնում մեր տկարություններին, հատկապես մեր աղոթքի մեջ եղած տկարություններին, որոնք առավել հեշտությամբ են մեզ պատում հենց այդ ժամին։ Եվ հենց Սուրբ Հոգին է, որ օգնում է մեզ դիմակայել։